Եվ շատ կարևոր է արձանագրել, որ ռազմավարությունը ունի եւ պիտի ունենա գործնական նշանակություն, եւ այդ գործնական նշանակությունը ես ուզում եմ ցույց տալ այս կառուցվածքի մեջ եւ այս կառուցվածքի վրա ի վերջո կփորձեմ նաեւ ներկայացնել այդ մեկ օրվա կտրվածքով։ Ռազմավարությունը, որի նշանակությունը պիտի լինի գործնական, ունի գաղափար, ունի տեսլական, ունի գործողություն։ Եվ եթե այս տեսլականը մենք կառուցվածքը փորձենք տեղայնացնել մեր այսօրվա հանդիպման մեկ օրվա ընթացքում, մեկ օրվա կտրվածքով, ուզում եմ ցույց տալ դրա գործնական արտապատկերումը մեր այսօրվա հանդիպման վրա։ Մի քանի օր առաջ կամ չգիտեմ երբ կոնկրետ ձեզնից գուցե տարբեր օրերի ձեզ առաջարկվել է գաղափար։ Այսօր այստեղ ներկա գտնվել Հայաստանի 2050 թվականի ռազմավարության ներկայացմանը։ Այսինքն այդ գաղափարը կարող էր ծագել ձեր մոտ, տվյալ դեպքում ձեզ այդ գաղափարը առաջարկվել է եւ դուք հրավիրվել եք։ Եթե չլիներ այդ գաղափարը, ձեզնից որևէ մեկը այստեղ ներկա չէր լինի, որովհետեւ այդ գաղափարով է, որ դուք առավոտյան, երբ որ արթնացել եք, իմացել եք, որ այսօր պետք է մատենադարանում այս միջոցառմանը մասնակցել։ Բայց դա միայն գաղափար է, որն է տեսլականը։ Տեսլականը ինքը կառուցված է մի քանի բաղադրիչներից։ Դուք իմացել եք, որ օրինակ ժամը 11:30 գուցե պետք է լինեք մատենադարանում։ Դուք իմացել եք, պատկերացում եք ունեցել, թե ինչ հագուստով պետք է լինեք մոտավորապես։ Մի բան հաստատ իմացել եք, որ պետք է լինեք դիմակներով։ Եվ դուք պետք է ներկայանաք կոնկրետ ժամի, կոնկրետ տեղում գաղափարի նկատմամբ հետևողական լինելու մասին։ Եվ հետևաբար դուք ձևավորել եք ձեր տեսլականը։ Այստեղ լինելու մոտավորապես ժամը 11:30 որոշակի հագուստով եւ պետք է մոտենաք որոշակի մուտքից, ենթադրում եմ։ Եվ գործողությունը սրանից բխել է արդեն գործողությունը եղել է այն, որ դուք որոշել եք, որ հանրային տրանսպորտով, գուցե տաքսիով, գուցե ձեր որևէ ընկերոջ կամ որևէ մեկը գուցե իր ծնողին կամ որևէ մեկը իր անձնական մեքենայով վերեկացել եւ եկել հասել այստեղ։ Այդտեղ գործողությունը տեսլական իրագործելու եւ գաղափարի հետևից գնալու ամեն մեկի պարագայում կարող է լինել տարբեր։ Եվ հետեւաբար 2020-2050 թվականի մեր ռազմավարությունը ունի նույն կառուցվածքը։ Ես ուզում եմ ասել, որ այս ռազմավարության տակ լինելու է եւ կա գաղափար, որի վերաբերյալ մենք այսօր կխոսենք, հետո կա տեսլական, հետո կա գործողություն։ Իսկ այս գործողության տակ արդեն լինելու են կառավարության կոնկրետ որոշումներ։ Եթե շատ պատկերավոր ասենք, այս պայից սկսած կառավարության ցանկացած գործողություն եւ ցանկացած որոշում պետք է միտված լինի այս գաղափարի տեսլականի իրագործմանը ուղղված գործողությունների։ Այսինքն մենք այսօր ցանկացած որոշում, որ կատարում ենք, իրականացնում ենք, պետք է մեզ համար պարզ լինի, թե այդ որոշումը ինչպիսի գործողություն է դառնում, որը իրականացնում է այն տեսլականը, որը պիտի ծառայի այն գաղափարին, որը դրված է մեր ռազմավարության հիմքում։ Եվ հետևաբար, քանի որ շատ կարևոր է նաև արձանագրել, որպեսզի քաղաքական շահարկումներից զերծ մնան, կարող է հարց ծագել, թե ինչու է այս կառավարությունը ներկայացնում 2050 թվականի ռազմավարություն։ Միթե սա նշանակում է, որ կառավարությունը համարում է, որ այս մեծամասնությունից այս կառավարությունը անխուսափելիորեն պիտի գոյություն ունենա մինչև 2050 թվականը, իհարկե ոչ, որովհետև մենք ընկալում ենք ռազմավարությունը, Հայաստանի վերափոխման ռազմավարությունը, ոչ թե ոչ միայն կառավարության, որևէ կառավարության գործողություն, այլ մենք ընկալում ենք Հայաստանի վերափոխման ռազմավարության մշակումը եւ իրագործումը մենք պատկերացնում ենք որպես համազգային շարժում, որտեղ իհարկե շատ կարևոր դեր ունի պետական առաջնորդությունը, որտեղ իհարկե պետք է ներգրավվեն մասնագիտական շրջանակներ եւ իհարկե որ կարևոր է այս ռազմավարությունը պետք է ժողովուրդը իրենը համարի, մարդիկ իրենը պետք է համարեն։ Բայց ինչ է ռազմավարությունը։
Շատ կարևոր է հասկանալ, թե ինչ է ռազմավարությունը եւ ինչ չէ ռազմավարությունը։ Եվ ահա այստեղ մենք դա ցույց ենք տալիս։ Սա տեսլականի վրա հիմնված հավակնություն է։ Ոչ թե կանխատեսելի պարտավորություն եւ պլան։ Այսպիսով մենք ձևակերպում բարձրաձայնում ենք մեր հավակնությունը, որը եթե մի քիչ ավելի ոչ պաշտոնական լեզվով ձևակերպելու լինենք, գուցե կարելի է ձևակերպել նաև որպես երազանք։ Սա ոչ միայն փոփոխություններ են պետական կառավարման համակարգում, այսինքն սրանք ոչ միայն ենթադրում են ինչ-որ կառուցակարգերի, կանոնակարգերի, օրենքների փոփոխություն, այլ այս փոփոխությունը պետք է խորքային առումով տեղի ունենա հանրության շրջանում, մեզնից բոլորի մոտ, մեր մտքերում, մեր հոգիներում, մեր վերաբերմունքի մեջ։ Հաջորդը ոչ միայն բնականon իներցիոն լավարկում, այլ ավելացված արժեքի բազմապատկման միտում։ Մենք հույս ունենք, որ այս երազանքի եւ այս մտավոր փոփոխությունների արդյունքում մենք կարողանանք հասնել թռիչքաձև զարգացման։ Եվ իհարկե շատ կարևոր է կենթանի գործընթաց, ոչ թե ստատիկ փաստաթուղթ։ Սա կապ ունի իմ ասած քաղաքական կոմպոնենտի հետ, որովհետև այս փաստաթուղթը, այս ռազմավարությունը այնպես չի, որ ինքը մինչև 2050 թվականը պետք է ճշգրիտ նույն կերպ մնա, որովհետև ինչպես նախորդ սլայդում ցույց տվեցինք, այստեղ պետք է տեղի ունենա այս ամեն ինչի շուրջ քննարկում, որը կարող է ժողովրդի որոշմամբ, այդ թվում ընտրությունների արդյունքների արտահայտման որոշակի վերափոխումներ ապրել։ Եվ հաջորդ կետը, որը շատ կարևոր է, այս ռազմավարությունը ոչ միայն բարեփոխումների մասին է, այլև փոխապկերպումների մասին է։ Մենք պետք է տեսնենք ռեալ փոփոխությունների process։ Եվ այդ փոփոխությունները, ինչպես ասացի, պետք է տեղի ունենան բոլոր շերտերում եւ բոլոր տեղերում, այդ թվում հանրային հարաբերությունների, ինչպես սիրում եմ ասել, Հայաստանի Հանրապետության կամայական երկու քաղաքացիների հարաբերություններում այս ռազմավարական փոփոխությունները պետք է արտահայտվեն։ Եվ հիմա հաջորդ հարցը հետևյալն է, թե ինչ գաղափարական հենք ունի այս փոփոխությունները։ Մենք ընկալում ենք, որ այս փոփոխությունները հիմնված են հետևյալ գաղափարի վրա, մեր ազգային արժեքների, մեր ազգային նպատակների, հանրային պահանջարկի եւ շատ կարեւոր է հասկանալ, թե որն է վերջնական նպատակը այս վերափոխման, ինչ խնդիր ենք մենք դնում մեր առաջ։ Եվ հետեւաբար առաջին հատվածին անդրադառնալով, որպես գաղափարական հիմք, ես կուզենայի նշել իհարկե ամենակարևոր գաղափարական հիմքը վերջերս ընդունված ազգային անվտանգության ռազմավարությունն է, եւ որի առաջաբանում մենք արձանագրել ենք իմիջայլոց, կարծում եմ մեր պատմության մեջ առաջին անգամ մենք արձանագրել ենք, թվարկել ենք մեր ազգային արժեքները, որոնք են մեր ազգային արժեքները, որովհետև երրորդ հանրապետության պատմության եւ ընդհանրապես մեր պատմության մեջ շատ է եղել խոսակցություն ազգային արժեքների մասին, ընդհանուր բանավեճեր, բայց երբեք էլ մենք չենք նստել եւ ձևակերպել, որ մեր ազգային արժեքները սրանք են, սրանք են, սրանք են։ Եվ ահա ազգային անվտանգության ռազմավարության նախաբանում մենք ունենք թվարկումը մեր ազգային արժեքների, որ էլի կենթանի փաստաթուղթ է։ Շատ հնարավոր է այստեղ էլի նույն քննարկման տրամաբանության մեջ լինեն լրացումներ, բայց կոնկրետ 2050 թվականի ռազմավարության տեսանկյունից մենք առանձնացնում ենք 4 առաջնորդող արժեքներ, որոնք պիտի գործառնական եւ գործնական նշանակություն ունենան այդ ռազմավարությունը իրականացնելիս։ Եվ այստեղ մկեցված է, բայց ավելի մանրամասն առաջին այդպիսի արժեքը, որը ես կուզենայի նշել, հայոց պետականությունն է, մեր պետականությունը։ Ինչու՞։ Որովհետև պետականությունը մեր միակ գործիքն է, որ մեզ հնարավորություն է տալիս մեր ճակատագրի վերաբերյալ կայացնել որոշումներ։ Այսինքն ունենալ պետություն նշանակում է ունենալ հնարավորություն սեփական ճակատագրի վերաբերյալ կայացնել որոշումներ եւ ինչպես ազգային անվտանգության ռազմավարությունում մենք պետականությունը ընկալում ենք որպես առանցքային արժեք եւ շատ կարեւոր է արձանագրել,
որ պետականության, հայոց պետականության հավիտենականությունն է այն գործնական խնդիրը, որը մենք պետք է լուծենք, բայց դրան դեռ կանդրադառնանք։ Երկրորդ առաջնորդող արժեքը մենք համարում ենք կրթությունը, որովհետև կրթությունն է միակ գործիքը, որը հնարավորություն է տալիս ճանաչել մեր խնդիրները եւ գտնել դրանց լուծումները։ Այսինքն առանց կրթության մենք չենք կարող ընկալել ի վերջո որն է մեր խնդիրները։ Առանց կրթության մենք չենք կարող հասկանալ, թե ամենապարզագույն խնդիրները, որոնք երկար տարիներով ինչու չեն լուծվում այդ խնդիրները։ Կրթությունն է այն անկյունակարը, որով մենք կկարողանանք ճանաչել մեր խնդիրները եւ որ շատ կարեւոր է գտնել դրանց լուծումները։ Հաջորդ առանցքային արժեքը անհատը։ Ինչու անհատը, որովհետև անհատն է միակ սուբյեկտը, որ ձևավորում է ընտանիք, որը մենք համարում ենք ազգային արժեք, որը ձևավորում է հանրություն, որը ձևավորում է ժողովուրդ եւ որը ձևավորում է պետություն։ Այսինքն իմիջայլոց ասեմ, որ ես այս անհատական ջանքի արձանագրումը համարում եմ ըստ էության այսօր, եթե կարելի է ասել, տիրապետող գաղափար Հայաստանի Հանրապետությունը, որովհետև ես այս առումով Հայաստանի պատմությունը բաժանում եմ երկու խմբի, 18 թվականից երկու մասի, 18 թվականից առաջ եւ 18 թվականից հետո։ 18 թվականից առաջ կամ ավելի ճիշտ 18 թվականից հետո ինչ տեղի ունեցավ։ Ի վերջո, երբ որ մենք խոսում ենք ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության մասին, ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ մի շատ պարզ բան։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին անհատը հասկացավ, որ ինքը որոշիչ ուժ է։ Ինքը որոշիչ ուժ է։ Մինչև այդ որոշիչ ուժի մասին ընկալումները հավաքական էին ավելի շատ, որը իմիջայլոց սխալ չի։ Ժողովուրդը, հանրությունը, պետությունը իրենք ի վերջո վճռորոշ ուժ են, բայց այս ընդգծման մեջ կա մի շատ կարևոր տրամաբանություն։ Անհատներից է բաղկացած ժողովուրդը, հանրությունը եւ հետեւաբար ժողովրդի եւ հանրային վարքագիծը մեծապես պայմանավորված է անհատի վարքագծից։ Հետևաբար հանրային փոփոխությունները մեծապես կախված են անհատի փոփոխությունից եւ հետևաբար հաջորդ առաջնորդող արժեքը մենք համարում ենք անհատին։ Եվ ի վերջո մեր 4-րդ առաջնորդող արժեքը մենք համարում ենք աշխատանքը, որովհետև աշխատանքն է միակ գործիքը, որ հնարավորություն է տալիս իրացնել կուտակված ստեղծարար ներուժը։ Իմիջայլոց ասեմ, որ ես շատ խորքային եւ լուրջ կապ եմ տեսնում աշխատանքի եւ կրթության միջեւ, որովհետեւ ի վերջո կրթությունը նույնպես աշխատանք է եւ աշխատանքը այն միջոցն, այն գործիքն է, որը մեզնից յուրաքանչյուրին հնարավորություն է տալիս իրացնել կրթության ընթացքում կուտակված ստեղծարար ներուժը։ Եվ եթե մենք որոշակի կրթություն ունենալով, ընդ որում կրթություն չենք հասկանում պարտադիր բարձրագույն կրթություն, դա կարող է լինել մասնագիտական կրթություն, դա կարող է լինել ինքնակրթություն ի վերջո։ Բայց եթե մենք այդ կրթության արդյունքում մտնում ենք աշխատանք, իրացնելու մեր կողմից կուտակված ստեղծագործական ներուժ եւ մենք գոհ չենք մեր աշխատանքի արդյունքում ձեռք բերածից, մենք պետք է վերադառնանք դեպի կրթություն։ Միայն կրթությունն է, որ իմիջիայլոց կրթությունն է, որ մեզ հնարավորություն կտա։ Օրինակ դուք լսած կլինեք Հայաստանում, ես օրինակ բազմիցս եմ լսել, երբ որ ասում են առավոտից երեկո չարչարվում ենք, բայց որևէ արդյունք չենք կարողանում ստանալ։ Այս իրավիճակում յուրաքանչյուր անհատ, երբ որ իր աշխատանքը չի տալիս ստեղծարար ներուժի իրացման բավարարվածություն, յուրաքանչյուր անհատ պետք է վերադառնա կրթության, որովհետև կրթությունը պիտի իրեն բացատրի ինչու է, որ ինքը առավոտից իրիկուն աշխատում է, բայց ինքը չի հարստանում։ Եվ իհարկե այս process-ում պետությունը ունի շատ կարևոր նշանակություն, որովհետև կառավարությունը պետք է կարողանա վարել այնպիսի քաղաքականություն, որ իրենից կախվածը անի, որպեսզի կրթության, անհատական ազատությունների եւ զարգացման միջոցով մարդը ունենա աշխատանքով իր ստեղծարար ներուժը իրացնելու հնարավորություն։